Մեր ժողովուրդը իրավակարգի հետ կապված որոշակի, կներեք այդ բառի համար, ալերգիկ դրսևորումներ է ունենում Հայաստանում հաստատված իրավակարգի նկատմամբ։ Եւ իմ վերլուծությունները ցույց են տվել, որ պատճառը հետեւյալն է. Հայաստանում հաստատված իրավակարգը օրգանական կապ չունի ժողովրդի հետ, որովհետեւ ժողովուրդը չի համարում, որ Հայաստանում ապրելու են կանոնները, որոնք արձանագրված են սահմանադրության մեջ եւ որոնք մնացածն էլ բխում է սահմանադրությունից, չի համարում, որ դա իր որոշման արդյունքում հաստատված իրավակարգ է։ Եւ այս պայմանական ասած, այս ալերգիկ երևույթը հաղթահարելու միակ տարբերակը ես տեսնում եմ նոր սահմանադրությամբ, նոր սահմանադրության ընդունումը, որտեղ ժողովուրդը ազատ, ժողովրդավարական կամարտահայտմամբ կքվեարկի սահմանադրության օգտին եւ այդ քվեարկության փաստով 50 պլյուս անհրաժեշտ թվով ազատ ընտրությամբ ձայների արձանագրումն է, որ կստեղծի օրգանական կապ ժողովրդի եւ պետության մեջ հաստատված իրավական։